Պայմանավորվենք այսպես։ Քանի որ դեռևս այս պահին չկա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի որոշում, որով դադարեցվում է գործող նախագահի լիազորությունները, այդ խոսակցությունը պետք է տեղի ունենա վաղը։ Եվ գեղեցիկ չի լինի, որ այսօր որևէ մեկնաբանություն անենք, նաև դեռևս մարդը հնարավորություն ունի, կարող է դիմում է հետ վերցնել։ Այսինքն ստացել եք առաջարկ, ճիշտ հասկացանք։ Ինչին վերաբերյալ իմ անունով շրջանառվում է։ Տեսականորեն պետք է շրջանառվեր։ Բարձ ասեմ ձեզ, հաշվի առնելով բոլոր այն չափանիշները, որ ասենք 40 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ճանապարհանցած մարդ, նաև այսօրվա նախարար, այդ պայմաններում ոնց որ թե կարելի է ենթադրել, որ ես կարող եմ հայտնել այդ ցուցակում հաշվի առնելով, որ որպես նաև այսօրվա կառավարության անդամ, նաև քաղաքական թիմի անդամ, ես կարող եմ առաջադրել։ Ստացել եք առաջարկ Նիկոլ Փաշինյանի։ Մենք այդ խոսակցությունը դեռևս չի։ Պարոն նախարար, ճանապարհից խոսեցիք, պաշտոնական կայքեջերում ինչու է ձեր կենսագրություն, այսպես ասած, խմբագրված եւ որևէ հիշատակում չկա հակ անդամակցության։ Չէ, ես մեղավորություն իմ։ Որևէ ես այսպես ձևակերպեմ, որ ճիշտ լինի, ես 17 թվականի ընտրություններից հետո իմ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ։ Անկուսակցական պետք է լինեք։ Գիտեմ, ես համարում եմ ինձ անկուսակցական, այստեղ մի խնդիր կա, որ հիմա ես կճշտեմ, որովհետև ես ինքս իմ մեջ այդ կուսակցական գործունեությունը դադարեցրել եմ, ուղղակի ֆորմալ առումով այնտեղ դիմում լինելու կամ չլինելու հանգամանքն է, որ հիմա ճշտվում է։ Իսկ ինչու համբերեցիք։ Ասեցի ձեզ, չէ, խմբագրվելու կարիք չկա։ Ես իմ կենսագրության ինչ-որ տարբեր տեղերում տարբեր բաներ եմ գրել, մոտեցումը հետևյալն է եղել։ Պաշտոնապես ես աշխատել եմ, այսպես ասած եմ, որ սովետական միությունում կար աշխատանքային գրքույկ, մինչև 99 թվականի մայիս ամիսը, երբ որ դադարեցրել եմ, ազգային ժողովի падգամավորության ժամկետը դրանալուց հետո դադարեցվել է իմ աշխատանքային գործունեությունը։ Նույն դրամաբանությամբ ասեմ ձեզ, ես նայեմ ձեզ առաջին նախագահի կներեք, չի խմբագրվել, այդտեղ միշտ կա գրված։ Առաջին նախագահի խորհրդականը կա, ամեն ինչ կա, ուղղակի միայն այդ խնդիրն է, դրանից հետո ես տարբեր տեղեր, տարբեր ձևերով եմ գրում, հասարակական տարբեր կազմակերպությունների համագործակցություն, արմատը, այլընտրանքը, հայազգային կոնգրեսը։ Պարոն Խաչատրյան, ես ձեզ չի անհանգստացնում նախագահին տրված այդ քիչ լիազորությունները։ Իսկ արդեն դրա համար եմ ասում, եկեք խոսենք վաղը, երբ որ այդ ամեն ինչը հստակեցվի, բայց քիչ եք տեսնում։ Բայց չեք հերքում, որ եկել է առաջարկ, բանը դուք բոլորդ գիտեք, որ ես երբևիցե մամուլից չեմ, այսինքն չեմ հրաժարվել կամ մամուլից չեմ խուսափել, կառավարության նիստերից հետո եղել եմ, կարող եք հարցերը տալ, առավելևս երբ որ այսպիսի մթնոլորտում է տեղի ունենում, ինձ համար միշտ հաճելի է։ Բայց Փաշինյանը ներդաշնակ է։ Ավելի այդ նախագահի պաշտոնում ավելի շատ օգուտ կտակ պետությանը, թե Հիմա հեսա կգամ, ոչինչ։ Լսեք, բարդ հարց եք տալիս։ Այն ինչ որ պաշտոնում, որ հիմա ես գտնվում եմ, հավատացեք, ես 6 ամսի 4-ին կլրանա, ես ինձ բավականին լավ եմ զգում այն առումով, որ նաև տեսնում եմ հեռանկարները, ամենակարևոր իմ անհանգստությունը այս պաշտոնին նշանակելուց ես չէի կասկածում, ոչ թե մեծամտություն մի համարեք, ուղղակի իմ կառավարման փորձը, իմ անցած ճանապարհը ինձ թույլ է տալիս նաև ինքս իմ մեջ որոշում կայացնելուց հաշվի առնել, որ ես կարող եմ ինչ-որ բան անել։ Հիմա համոզված եմ, որ շատ ավելի անելիքներ կարող ենք անել, որովհետև բացի ինձնից նախարարությունում կա շատ լավ աշխատող թիմ եւ ամենակարևորը կառավարությունում կա հասկացվածություն եւ գնահատելու այն ամեն ինչ որ մենք արել ենք եւ ինչ ուզում ենք անենք։ Իսկ հավատացած եղեք, որ շատ ծրագրեր կան, որոնք կարիք կան եւ կարվեն։ Հիմա ընթացքը ցույց կտա, եթե ինչ-որ բան փոխվի, այդ դեպքում ուղղակի կապսոսեմ, բայց բոլոր դեպքերում կյանքը այդպեսին է լինում, որովհետև իմ կյանքում այդպիսի իրադարձություններ եղել են եւ միշտ ինչ-որ մի բան սկսվել է նորից, բայց կախված է նաեւ թե տրամադրվածությունը ինչքան է, պատասխանատվության խնդիրը։ Նախագահի պաշտոն, այսպես ասենք, անակնկալ չէ ձեր համար։ Չէ, անակնկալ է այնքանով, որ անակնկալ էր ինչ-որ տեղի ունեցավ մի շաբաթ առաջ։ Այսինքն բոլորիս համար էր անակնկալ։ Ես այսինքն դրանից առաջ իմ մտքով էլ չէր կարող անցնել երբևիցե, որ կարելի է ընդհանրապես մտածել եւ դառնալ այդ
պաշտոնի գոնե մասին մտածող մարդ։ Ես իմ գործս անում էի, իմ գործս շատ էր եւ իմ ժամանակը ամբողջ նվիրված էր դրան։ Ես ինչ որ ձևով կարողացա իմ նախկին շատ ազատ կյանքից հարմարվել ավելի սահմանափակ այս կյանքին եւ բավականին գոհ եմ, որ այդ հնարավորությունը ինձ ընձեռվել է, որովհետեւ ինքնակայացման մի նոր ժամանակաշրջան էր։ Գնահատողները դուք պետք է լինեք, մեկ էլ իհարկե մեր այն մարդիկ, ովքեր սպասելիքներ ունեն նախարարության։ Փաշինյանը ասել էր, որ պետք է ներդաշնակ լինի նախագահի տեխնիկացիան իշխանության հետ։ Այս ձևակերպումը ձեզ համար կաշկանդող էր ներդաշնակ լինելու հանգամանքի մասին։ Չէ, ընդհանրապես եթե վերցնենք, ինձ ավելի շատ ոչ թե կոնկրետ հարցի ինձ ուղղեք, այլ կարող եք ասել ձեր պատկերացումը մոտեցումը այդ պաշտոնի նկատմամբ, հա, այդպես է պետք է լինի։ Ի վերջո ես կարծում եմ ամեն իմ բացասական մոտեցումներով կառավարման այս համակարգին, դուք երևի հիշում եք 2015 թվականին էր, մեր պայքարը դրանից առաջ էր, որովհետև հիշում ենք թե ինչ պայմաններում էր ընդունվել եւ ցավոք սրտի ճիշտ դուրս եկանք, որ այս կառավարման համակարգը ունի լրջագույն թերություններ, հաշվի առնելով մի հանգամանք, որ մենք դեռևս լիարժեք կայացած ժողովրդավարական երկիր չէինք եւ մեր մոտ հատկապես քաղաքական ինստիտուտները եւ պետական ինստիտուտները առանձնահատուկ չէին աշխատում, այսպես նաեւ ձևակերպեմ միգուցե հետագայում առիթ կլինի դրա մասին զուտ առանձին խոսել պետական ինստիտուտների մասին, որտեղ պետական ինստիտուտների չկայացման մեջ մեղավոր եղել են ոչ թե օրենքները գործող կամ սահմանադրությունը, այլ ուղղակի եղել է կառավարող իշխող ուժի մոտեցումները։ Սա մի այլ հարց է։ Այս հանգամանքներից ելներով բոլոր դեպքերում կա սահմանադրություն, որով ապրում ենք, եւ այս սահմանադրությամբ այն պաշտոնները, որոնք կան այդում նաեւ երկրի նախագահը ունի որոշակի լիազորություններ եւ այդ սահմանադրության տրամաբանության մեջ այդ լիազորությունները պետք է կատարվեն։ Բայց դուք եք կողմ, որ պետք է փոփոխվի սահմանադրությունը։ Ես համենայնդեպս իմ պատկերացումները երկրի սահմանադրական այս փոփոխությունների առումով չի փոխվում ինչ հիմա։ Պարոն Խաչատրյան, Վերջինն ասեմ, Տեսացանկերի ընտանիքի պատկանող բանկի խորհրդի անդամակցությունը երբ է դադարեցվել։ Այն օրվանից, երբ որ ես անցել եմ աշխատանքի։ Հենց այդ նույն օրը ինչպես օրենքն է պահանջում, ես ընդհանրապես, քանի որ օրենք շատ հարգող մարդ եմ, եւ մի ուրիշ սկզբունքեր ունեմ, որ երբևիցե գործող օրենքը չեմ քննադատում, ես կատարում եմ այդ օրենքի պահանջները, եթե ինչ-որ մի բան չի համապատասխանում, կփորձեմ փոխել։ Հետքի վերջին հրապարակումը, քանի որ խորհրդի մասին խոսք գնաց, հետքի վերջին հրապարակմանը պիտի խնդրեմ արձագանքեք, բավականին մատչելի գնով էր այդ պատմական կառույցը ձեր ստորագրությամբ փոխանցվել Սուքիասյանների ընտանիքին, դա ինչպես էր ստացվել։ Մի բան կա, չգիտեմ, չկա երևի քիչ մարդ կլինի այստեղ, որ այդ շենքը հիշի։ Այն շենքը, որը վերակառուցվել է, դարձել է Երևանի ամենագեղեցիկ շենքերից մեկը։ Դուք պատկերացրեք, ես եմ խնդրողը եղել, եւ միայն իրան չէ։ Շատերին եմ խնդրել, ցավոք սրտի արձագանքողները քիչ են եղել։ 95 թվականի, 94 թվականի, 93 թվականի Երևանում ներդրում անողների թիվը անսահման փոքր էր, մի 0։ Ես ձեզ առիթ կլինի, էլի շատ մանրամասը դրա մասին խոսեմ, ուղղակի մի բան համոզված եղեք, որ իհարկե, իհարկե, Սուքիասյանի, դե գիտեք ինչ կա, շատերի համար կարող է հաջող գործարքներ 100 տարի առաջ մի տենց այդպիսի գույք ձեռք բերածնեն կամ կառուցած, հիմա տնտեսական իրավիճակ այնպեսին լինի, որ դա հաջող լինի։ Այստեղ զուտ մասնագիտական դաշտում ինձ հետ մի քիչ խոսել է բարթային առումով, որտեղ ես իմ սկզբունքները մոտեցումներ ունեմ տնտեսական քաղաքականությանը։ Ես կուզեմ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում շատ մատչելի գնով ներդրողներին տրամադրեն այդպիսի չկառուցված, քանդված կամ կիսաքանդ վիճակում անշարժ գույքեր։ Կարևորը որ մենք ունենանք այն ինչ որ ձգտում ենք։ Շատ ներողություն պիտի խնդրեմ, որտեղ այնտեղ ես նաև զեկուցող ու բացող եմ, որպես կառավարության նախարար եւ փոխվարչապետին փոխարինող։ Ասում են ՀՀՇ-ին վերադառնալ, ինչպես կմենք։ Լսեք, ՀՀՇ-ն վերադառնալ ինչ է նշանակում։ Հայոց համազգային շարժումը։ Ես եղել եմ Հայոց համազգային շարժման շարքային անդամ, բայց ոչ կուսակցական։ Այդպես է ուրեմն վերադարձնում։ Ես այս շարժման անդամ եմ 88 թվականից, ես գտնում եմ, որ իմ ընտանիքին եմ ասել, այն օրվանից, երբ որ ես եկել եմ օպերա, հենց առաջին օրվանից, այդ օրվանից ես այդ գործին եմ նվիրվել։ Ցավոք սրտի այն խնդիրները, այն նպատակները, որ մենք այն ժամանակ դրել ենք, մինչև հիմա չենք կարողացել իրականացնել։ Ես այդ ճանապարհին եմ, ուզում եմ մինչև վերջ իրականացնենք ինչ որ ուզում ենք 88-ին։ Միգուցե շատ բաներ չկարողանանք ունենալ ազատ, անկախ
Հայաստան երկիր, որտեղ բոլորս երջանիկ լինենք ու բարեկեցիկ կյանքով ապրենք, ու ամենակարևորը լինենք ազատ։ Շնորհակալություն։ Ազգանշուշ տարեթերթումներին էլ կանդադարում ենք Խաչատրյան թե Խաչատուրյան, պարոն։ Դա իմ անձնական մի քիչ խնդիրն է, որովհետև իմ ընտանիքի բոլոր անդամները, հայրս, իմ եղբայրները, իմ եղբոր ընտանիքները, իրենք Խաչատրյան են։ Ուղղակի ԶԱԳՍ-ի աշխատողը չգիտես ինչի իմ ազգանվան հետ կապված գրել է Խաչատուրյան, ես դրա մասին իմացել եմ, երբ որ անձնագիր էի ստանում։ Ու հիմա արդեն ճշգրտելու պահ կար, որտեղ ինձ բոլորը գիտեք Խաչատրյան, ինձ համար մի քիչ ֆալշ է հնչում, երբ որ Խաչատրյան են ասում, որտեղ ես Խաչատրյան եմ սովորել, իմ հոր ազգանունը, իմ հարազատների ազգանունը այդպեսին է, բայց ցավոք սրտի հիմա Խաչատրյան։ Ես միշտ Խաչատրյան ինձ համար ավելի հարազատ է։ Պարոն Խաչատրյան, Հա, որտեղ ոչ մի անգամ խորհրդային միջան ժամանակ օթանավով գնալուց երբևիցե չեն ասել, որ ձեր տոմսը Խաչատրյան է, Խաչատուրյան է, այնպես որ ես կարիք չեմ ունեցել, որ փոխեմ։ Թե չէ փոխեի Խաչատրյան, հաստատ։ վերջում սպասենք, այսինքն ձեր մամուլի ասուլիսին եւ նշանակվեք։ Տեսեք, ոչ մի եկեք եթեներ չդնենք, որովհետև ես այդ եթեները չեմ սիրում։ Իմ կյանքում միշտ փորձել եմ առարկայական խոսել։ Ինչ որ կլինի, դրա մասին խոսենք, հաստատ իմացեք, որ ես ձեզնից խուսափող Ձեզ համար կարևոր է, որ ընդդիմությունն էլ ձեզ ընտրի։ Ես կարծում եմ ցանկացածի համար կարևոր է, որ հենց ընդդիմություններ լինի, որտեղ ի վերջո այդ պաշտոնը նաև դրա համար է, անվերահսկություն։ Շնորհակալություն։ Հարգելի հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, շնորհակալություն ենք հայտնում արհեստական բանականության ոլորտում կրթությունն առանցքում համաժողովին ձեր մասնակցության համար։ Այսօրվա համաժողովի նպատակը կրթության ոլորտում արհեստական բանականության հեռանկարների, նոր գաղափարների փոխանակման հարթակում հետաքրքիր եւ բազմաբովանդակ քննարկումների ծավալումն է, որի արդյունքում ակնկալում ենք համատեղել պետական մարմինների, դոնոր համայնքի, տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունների, ինչպես նաև ակադեմիական շրջանակի ներուժը, ձևավորել համատեղ օրակարգ եւ համագործակցային կայուն շրջանակ։ Համաժողովը համարում ենք բացված եւ բացման խոսքի համար սիրով խոսքը փոխանցում ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար պարոն Վահագն Խաչատուրյանին։ Խնդրենք պարոն նախարար։ Շնորհակալություն։ Միջոցառման հարգելի մասնակիցներ, կառավարության գործընկերներ, Ադենաուրի հիմնադրամի հարգարժան ներկայացուցիչներ, մենք անենք, որ ոչ մեկին չմոռանանք։ Ու պետական կառույցների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, լրատվական միջոցների ներկայացուցիչներ, շնորհակալություն Կոնրադ Ադենաուրի հիմնադրամին հրավերի համար։ Ես նաև պատիվ ունեմ ձեզ փոխանցել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի ողջույնը միջոցառման մասնակիցներին, ով ինքը զբաղվածության պատճառով այսօր ներկա չէ, առավելևս որ ուղղակի առիթից օգտվելով ձեզ ներկայացնեմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրվել է որոշում, որով կարծում եմ ձեր այսօրվա մեր միջոցառման մասնակիցների միլակը հետաքրքրի, ստեղծվել է տեղեկատվական համակարգերի կառավարման խորհուրդ եւ խորհրդի ղեկավարը հենց փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն է։ Այսինքն ասեն Հայաստանի Հանրապետությունում կա կառույց, որը ֆայն բարեփոխման կամ փոփոխությունների այս գործընթացը պետք է կառավարի եւ այս աշխատանքները հասկանալի է, որ առանց հանրային սեկտորի եւ մասնագիտական շրջանակների աջակցության չի կարող իրականացվել։ Եվ այս միջոցառումը այդ ենթատեքստում մենք շատ կարևորում ենք եւ պարոն Գրիգորյանի հենց նաեւ խոսքը ամբողջական ես չփոխանցեմ, ուղղակի մեկնաբանում կամ պարզապես իմ ներկայացնող ձեզ մատուցեմ, որ մենք կարևորում ենք արհեստական բանականության ինքը դերը նշանակություն ինչ կարող ենք օգտագործենք եւ հասկանալի է, որ ժամանակակից աշխարհում առանց արհեստական բանականության կիրառման այն խնդիրները, որ դրված է ցանկացած երկրի առջև տնտեսական զարգացման ապահովման առումով եւ ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման առումով ուղղակի անհնար է։ Ես փորձում եի նաեւ ինքս իմ խոսքի մեջ
գտնել են կարևոր ասելիքը, որ փոխանցեմ ձեզ եւ այդ առումով մի երկու օրը շատ ժամանակ շատ ունեի, տարբեր նյութեր էի կարդում կամ հաղորդումների նայում եւ երեք մի հետաքրքիր հրապարակում կար, եթե չեմ սխալվում BBC-ում, որը նաեւ խոսում էր արհեստական բանականության վտանգների մասին։ Եվ միշտ այդպես է եղել, ցանկացած առաջընթաց իր հետ նաեւ խնդիրներ է առաջացել։ Կլինի առաջին արդյունաբերական հեղաշրջումը, երկրորդը, երրորդը, չորրորդը, հինգերորդը, որի մեջ ենք հիմա, ինքը իր խնդիրներն է առաջացնում։ Եվ եղել են միշտ մարդիկ կամ հասարակության խմբեր, ովքեր դիմադրել են այդ առաջընթացին։ Ինչքանով է հաջողվել, ինչքանով չի հաջողվել, դրանով է պայմանավորված է եղել տվյալ երկրի նաև առաջընթացը։ Եվ այսօր փորձել արհեստական բանականության մեջ գտնել խնդիրներ եւ այդ խնդիրները առաջին շարքում դնել եւ չմասնակցել այն գործընթացներին, որոնք նաև ապահովում են զարգացում իշնորհիվ արհեստական բանականության, դա նշանակում է պարզապես ընդհանուր մարդկության զարգացման այս ճանապարհից հետ մնալ։ Եվ այդ առումով նաև իմ աշխատանքի բերումով շատ կարևորելով հենց ինքը արհեստական բանականության դերը, որովհետև այն ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք, կամ այն ծրագրերը, որի հետ մենք առնչվում ենք, առանց արհեստական բանականության ուղղակի լուծելի չեն։ Բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա։ Այն ինչ որ առաջարկվում է, դրան պետք է նաև մենք փորձենք դարձնել այդ ամեն ինչը կառավարելի եւ անվտանգության առումով ոչ խոցելի, որովհետեւ այսօր շատ դեպքերում հենց արհեստական բանականության կիրառումը դառնում է շատ վտանգավոր։ Այդ հոդվածը, որի մասին ես մի քիչ առաջ խոսեցի, վերաբերում է ֆինանսական համակարգում տեղի ունեցող մեծ խարդախություններին, գողություններին կամ նմանատիպ դեպքերին։ Այն ինչ որ օգտագործում է լավագույն նպատակներով, մարդկանց բարեկեցիկ կյանքի բարձրացման ուղղված հակառակներ է արվում։ Եվ նորից եմ կրկնում, տեխնիկական ցանկացած առաջընթաց այս դիլեմայի առջև կանգնած է։ Եվ մասնագիտական շրջանակներ հիմա փորձում են այդ խնդիրները լուծել։ Երբ որ հիմա մենք որպես երկիր պատրաստում ենք երկիրը թվայնացման այս ճանապարհով առաջ տանել, մեր առջև կանգնում է երկրի անվտանգային որպես կարևոր գործոն կիբերանվտանգության խնդիրը։ Եթե մենք չենք լուծում մեկը, մյուսը հաջողություն չենք ունենա։ Եթե մենք չենք կարողանում կիբերանվտանգության մարտահրավերների դեմ առնել, ուղղակի այն աշխատանքները, որ մենք կատարում ենք եւ որի նպատակն է իրականում շատ հեշտացնել հանրային կառավարումը ընդհանրապես, մենք պարզապես խնդիրներ ենք ստեղծում դրա ճիշտ մեզ համար եւ խոցելի ենք դառնում։ Դրա ականատեսը ոչ վաղ անցյալում մենք եղել ենք, տեսել ենք եւ այս խնդիրներ կա եւ մենք ինչպես մենք, ինչպես նաեւ շատ երկրներ կամ կազմակերպություններ, ընկերություններ լրջագույն միջոցներ են ծախսում հենց այդ վտանգները վերացնելու կամ այդ վտանգների դեմ առնելու համար։ Եվ այս առումով են հենց արհեստական բանականությունը լավագույն գործիքն է, լավագույն միջոցն է, որ հնարավորություն կտա նաև մեր երկրին ուղղակի արգելակեր կամ թույլ չտալ, որպեսզի մենք դառնանք կիբերանվտանգության կամ նման գործողությունների զոհ։ Համոզված եմ, որ այս միջոցառման հենց հիմնական նպատակներից մեկը նաև այդ խնդիրը օրակարգային դարձնելն է, այդ խնդիրը քննարկման առարկա դարձնելն է եւ այս շրջանակներում նաև ընդհանուր համաձայնության գալը։ Ես տեղյակ եմ, որ մի փաստաթուղթ է տարածվել հռչակագրի ձևով, այդ փաստաթղթի թեզերին ես ծանոթացել եմ, իհարկե փաստաթուղթը քննարկման առարկա է, բայց արդեն փաստաթղթի գոյությունը խոսում է նրա մասին, որ մենք ունենք ընդհանուր անելիքներ, որի մասին պետք է խոսենք եւ համոզված եմ, որ սա վերջինը չի լինի, այսպիսի հանդիպումներ հատկապես մասնագիտական նեղ շրջանակներում ավելի հաճախ պետք է լինեն եւ մեր նախարարություններ նախաձեռնողներից մեկը կլինի եւ կա եւ դրա արդյունքում մենք ունենանք այնպիսի մի կառավարման, հանրային կառավարման այնպիսի մի համակարգ, որը օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, այդ թվում նաեւ արհեստական բանականությունը կլինի անխոցելի։ Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն խոսքի համար, որորիդ մաղթում եմ հաջողություններ, համոզված եմ, որ այս քննարկման արդյունքները նաև կիրառելի կդառնան մեր առօրյա աշխատանքում։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ պարոն նախարար, հաջորդ զրույցի համար սիրով հրավիրում ենք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար պարոն Վահրամ Դոմանյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, վերջին տասնամյակներին տեխնոլոգիաների ոլորտում արձանագրվող զարգացումներն ուղղակի եւ անուղղակի ազդեցություն են ունենում մասնավորապես կրթության զարգացման վրա եւ հայտնի է, որ կրթությունն է ապահովում ապագայի ձևավորման գործընթացը։ Ելնելով քաղաքական փոխակերպման նախաշեմին, կրթական համակարգերը եւ ուսումնական հասարակությունները սովորողներին պետք է այնպես պատրաստեն, որ նրանք դառնան արագ զարգացող հասարակություններին պատրաստ անհատներ, ուզում են այնպիսի կարողություններով ու հմտություններով, որոնք հնարավորություն կտան ստեղծագործել եւ կատարելագործել մասնագիտական գիտելիքները տեխնիկայի եւ արհեստական բանականությանը համընթաց, ինչպես նաեւ հաջողության հասնել թվային աշխարհում։ Այդ հաջողության բանալին թվային գրագիտությունն է, ինչն ուսանողներին թույլ կտա հարմարվել դասավանդման նոր մոտեցումներին եւ պատրաստվել ժամանակակից աշխատավայրերին եւ ապահովել պետության զարգացումը։ Այսօրվա արհեստական բանականությունը հիմնված է մեքենայական ուսուցման վրա, տվյալների աշխարհում օրինաչափություններ գտնելով, որոնք հիմնարար որոշումներ կայացնելու եւ անհրաժեշտ նախատեսումներ կատարելու հնարավորություն են ընձեռում։ Պետության տնտեսական եւ սոցիալական զարգացման նպատակով կրթության ռազմավարական ուղղություններից է սահմանվել կրթական գործընթացներում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառության լայնածավալ ընդգրկվածության ապահովումն ու կրթական ծրագրերի արդիականացումը։ Դրանք համապատասխանեցնելով ժամանակի պահանջներին եւ միջազգայինորեն ընդունված չափանիշներին։ Մասնավորապես կարևորելով մաթեմատիկայի, բնական գիտությունների, ճարտարագիտության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ուսուցումը։ Տեղեկացնեմ, որ հաշվի առնելով ոլորտի գերակայությունը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը 2021-22 ուսումնական տարում պետության կողմից ուսանողական նպաստների ձևով ուսման հարցի լրիվ փոխհատուցման, այսինքն անվճար ուսման համակարգում հաստատել է տվյալների մշակումը ֆիզիկայում եւ արհեստական բանականություն կրթական ծրագրով ընդունելության ուստեղ եւ արհեստական բանականության համակարգեր կրթական ծրագրով ընդունելության 5 տեղ։ Այսքան է պաշտոնական լրատվությունը մեր կողմից կամ ինֆորմացիան տեղեկատվությունը։ Հիմա ես կուզեի մի քանի խոսք ոչ ֆորմալ նաեւ ասել այս ուղղությունների ուղղությամբ կապված արհեստական բանականության պարոն Խաչատրյանը մեր ուշադրությունը հրավիրեց այն տեսակետին, որ այստեղ մեր ունենք նաև վտանգներ, անկասկած, ամեն ինչ ունի երկու կողմ առաջընթաց եւ նաև մի ռիսկերը վտանգները եւ ճիշտ ասած արհեստական բառը այստեղ մի քիչ ընդունված է իհարկե արհեստական բանականություն, բայց անձնապես իմ անձնական կարծիքը միգուցե լավագույն բառը չի արհեստական։ Արհեստական բառը մեր մեջ միշտ ինչ-որ այսպես օտարման զգացում է առաջացնում։ Կարծում եմ այսօր մարդկությունը զարգացման այս ընթացքում մենք արդեն իսկ որոշակի արհեստական սկզբունքներ ենք որդեգրել։ Ավելի իմ համար ընդունելի անվանումը կլիներ ոչ թե արհեստական, այլ հնական բանականություն։ Իմաստը սա է սրա մեջ ներված, որտեղ սա պիտի մեզ օգնի ավելի ճիշտ, ավելի հրահար խնդիրները հաշվելով կառուցել մեր ապագան։ Հաճախ այսօր մենք ականատեսներ ունենք, որ որոշակի զարգացման տեմպի տակ, հատկապես տեխնոլոգիական զարգացման
դեպի Դրանք process-ներ, որոնց հետո մենք այլ գործիքներ ենք ուզում ստեղծել պայքարել դրանց նեգատիվ հետևանքների համար։ Որոշ դեպքերում իհարկե, բայց ընդհանուր առմամբ բնական է այս զարգացումը խուսափելի է, բայց ինչպես ասում են, պետք է հաշվարկել մինչև վերջ, որովհետև մենք մեզ հնարավորինս ապահովագրենք բացասական հետևանքներից ցիվիլիզացիա եւ վտանգներից, որոնք արդեն ցանկացած process-ների մեջ։ Այսքանը ես հասկանում եմ, որ այս մուտքը կարելի է տարբեր տեսանկյուններից նայել, համաձայնել իհարկե չհամաձայնել, դրա համար այս քննարկումները ընդհանրապես ընդունված ֆորմատ են, Իտալիայում մասնագիտական շրջանակներում քննարկել նաև մնացած հարցերը։ Հաջողություն եմ աղբնում ես բոլորիս, ամեն դեպքում ծրագիրը այս մոտեցումը շատ կարևոր է այսօր, շատ արդյունավետ է եւ մեր կառավարությունը, հատկապես կրթական համակարգում շատ կարևորում է այս ուղղությունը, որտեղ մենք շատ անելիքներ ունենք, մենք առաջին հերթին կարիք ունենք մասնագետների։ Այսօր մենք դեֆիցիտ ունենք այս ուղղությամբ մասնագետների եւ մասնագետները կառավարության անկած մասնավորապես այս մոտեցումը, ինչը կլինի շարունակական, իհարկե ուղղված է մասնագետների, երիտասարդ մասնագետների պատրաստման, կրթման եւ ընդգրկման այդ գործը մենք շատ կարևորում ենք եւ մենք դրա տարիքում ենք։ Հաջողություն եմ մաղթում բոլորի շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն նախարար, հարգելի լուրեր, այսօրվա միջոցառման հիմնական կազմակերպիչն է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը։ Բացման խոսքի համար խոսքը տիրոջ փոխանցում ենք Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի քաղաքական երկխոսություն հարավային Կովկաս տարածաշրջանային ծրագրի տնօրեն դոկտոր Թոմաս Շահելի։ Honorable Ministers, Mr. Khachaturian, and our good friend of our foundation, Minister for Education, Science and Sport, Mr. Dumanyan. Thank you also very much for the welcome by the office of the Deputy Minister. This is an activity and the event organized by the Konrad Adenauer Stiftung together with the government of the Republic of Armenia and with Digital Armenia. And there was immediately before was a question, what is the interest from Konrad Adenauer Stiftung on this issue, artificial intelligence? Yes, normally on the first view, it's not so connected, directly connected with the politics, but on the other side, this is my personal impression, and so it's also very, very important for me that we can organize such an event after a year, a very, very difficult year for all Armenians after the last battle and because of the case of Nagorno-Karabakh, and it is very important that the Armenians looking forward, that the Armenians looking for the future. I'm not a specialized for artificial intelligence, but so I understand that could be a part of the future of the Armenian economy. Sometimes I thought, now I'm since 6 years here in Armenia, sometimes I thought that such very modern issues, such very modern topics, that could be a good chance for the Republic of Armenia, for all Armenians having a good future. And I was a little bit
surprised that here exists a ministry of high-tech industry. In Germany, we doesn't have such a ministry. It's very interesting, and I will tell my colleagues in Berlin and also in the other countries. It's very important that we also, as a political foundation, not only look in one direction, that means from Germany to Armenia, but also in the other direction. I know the former Chancellor in Berlin, Mrs. Merkel, she was very, very interested on such issues, and I will hope that this will be also very interesting for the new government, and sometimes we in Germany, we can also learn from the Armenians in this. It's a great pleasure for me that we had the chance to organize such an event together with the government of the Republic of Armenia and with our partner from Digital Armenia. Our foundation, as you know, since more than 12 years, active there in Armenia. I would like to take this opportunity to introduce also my colleague, Mr. Dr. Wölbern. He is in the headquarters of the Konrad-Adenauer-Stiftung in Berlin, responsible for the coordination of the activities of my colleagues in the CAS offices in the other countries of Eastern Partnership countries. And so I think for him it would be also very interesting to have such or to present by such event. The suggestion for this, if I remember as well, the suggestion for this event comes from the Prime Minister's office, and we want to organize this also at the end of the year, but there was a little bit trouble with the dates, and so I'm very, very satisfied that we could organize this now for this time. And so I wish all participants, I was a little bit surprised about a big interest about these topics. Now the room is fulfilled, and I'm very sure if we have more space, but it's limited because of the corona limitations, we have much more interest. I wish you a good conference, very interesting discussions, and once more, thank you very much to the government of Republic of Armenia for such a for trustful collaboration. Thank you very much. Շնորհակալ եմ դոկտոր Շրապել, իհավես ենք, որ հիմնադրամը հետագայում ևս կպահպանի արհեստական բանականության ոլորտին աջակցության առաջնահերթությունը։ Սիրով տեղեկացում ենք նաև, որ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունից ժամանել է Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի արևելյան գործընկերության եւ Ռուսաստանում գտնվող ԿԱՀԻ գրասենյակների կոորդինատոր դոկտոր Յան Ֆիլիպ Յոլբերնը։ Հարգելի հյուրեր, անցնենք մեր հիմնական օրակարգին, մեկնարկում է համաժողովի առաջին մասը, արհեստական բանականության ներկան եւ ապագան Հայաստանում խորագրով։ Ելույթի եւ ներկայացման համար սիրով խոսքը փոխանցում են Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի հիմնադիր տնօրեն դոկտոր Արմեն Օրությունին։ Good afternoon, ladies and gentlemen, ministers, Mr. President, Mr. Manyan, pleasure having you at this audience. Ladies and gentlemen, members of the media, friends, colleagues, this is an important topic that we're covering, artificial intelligence, albeit our Minister Manyan has another name for natural intelligence. It's also an interesting way of looking at things. But for the time being, since the debate hasn't begun on the natural or artificial or continued artificial intelligence discussion today and the importance of it in Armenia. So I have a small presentation
for you here, wanted to show you how we are thinking within the organization. This is just information for you as to what we're doing and what we're thinking as an organization. When we started looking at the organization from the optics of science and technology, we wanted to see how else a nation can grow. So we looked at three different ways or three different sources of growth. Natural resources, naturally one, this is no surprise to you. Industry is another, and then finally when we get to the gist of our conversation, human capital. So when we looked at these, just to see if growth is possible in any of these spaces, so natural resources, when we look at the capacity in Armenia, we're in the 95th in terms of both reserves and the ability to extract. So essentially, if we do our utmost best, the best we can get is about the 95th. But then we looked at the industry, carried the respectable, essentially a quarter, maybe close to 1/3 of the GDP in Armenia. But when we look closer, even on the industry side, largely driven by mining, which takes you back into natural resources again, and then if you look at that, you're in the 95th place. So naturally, we fall back into a place with knowledge-based economy. So we were in this space for a while, but then in late 2020, we started looking at what, as an organization, we can do to see whether artificial intelligence could become can give a multiplicative impact or an effect for the growth in Armenia. So we had the mission that looked at the general stem when we launched the organization in 2017, but then 2020, starting from 2021, we started looking at this from the AI-centric point of view. In coming to that conclusion, we did a study. Here's an interesting coincidence. When we started looking at this, the global AI index by Turquoise did not have Armenia in its ranking. But our team, led by our David Sarkisian, who's here, looked at this in 2020 from our optics and did the study. And then the following year, Armenia was included in this rankings, and essentially between the study that we've conducted in our office and what was presented by the actual index was only, the difference was minutiae. So when we're looking at this, I want us to pay attention to a few things here. First, they're looking at implementation of science, they're looking at innovation and investments. So we wanted to see Armenia being number 57 in last year's rankings. What are the areas that Armenia is doing relatively okay? So when we look at operating environment, and this is important for members of the community that we want to get into the artificial intelligence, also to attract talent to come to Armenia. Armenia is essentially 46, so doing slightly better than in other variables or in other indicators when it comes to its final positioning, number 57. So we compare this to top 20, and that's our interest. We wanted to see what could be done on a national level for Armenia to get to 20. So we're looking at the country number 19, Sweden here. So Sweden, when it comes to operating environment, is 34th, but then we looked at really meat of science and technology when it comes to R&D. As you see in R&D, there's a lot of things still to be desired for. So we need to do a lot of work there still. Because from the top 20, we're miles away. And this is what it looks like if we were to map it out in a visual sense. So you have clear leaders in the United States. You have a clear number 2 in terms of China. But then you have a pack of champions and then rising stars, and Armenia, as you see, is in the waking up.
And the point, if we can drive Armenia in the next 5 years from waking up nations to rising stars and what it would take on a national level for us to get there. So we've done a narrow analysis of the top performing nations and the bottom 3. And here's, I want us to pay attention to a few things. If you look at, for instance, talent, we are closer to the bottom of the well than to the top pack, because the last in the ranking is Pakistan, has a higher indicator for talent than Armenia. When it comes to, again, the meat, R&D, there's a lot of work that we need to do in that space. Nigeria's and Pakistan's are doing better in both of those indicators. So as you see, there is plenty of work that is on the table that needs to be done for artificial intelligence in Armenia to take a prime position. But there is also good news. There is ways to do it. It's a small nation, highly educated, highly committed, highly motivated, especially because of the events of the last couple of years. I think if we put our time, efforts, our power together, we should be able to get this done. In the short term, talent and commercialization are the key ingredients, and here, Mr. Dumanyan, I suppose, on the side of education is a critical thing, as we always speak publicly and in our individual meetings. So education needs to be the key here. We need to put a lot of time and effort in getting education up. So we have many members here from that sector. I think we're all on the same wavelengths when it comes to looking at this in the proper ways. Education should be at the key of any kind of a move toward achievement of whatever it is that we're trying to achieve here with AI. We wanted to also see what types of scenarios will play out. So we have 3 scenarios to share. One is a Singapore, case of Singapore, or a Sweden or Israel. So if we look at they focus on various variables or indicators for them to move for them to generate the success that they've generated on a national level. Just to speak more clearly, in basket 1, if you want Singaporean case, the focus needs to be on talent, infrastructure, commercialization of science. Basket 2, talent more on research, and then commercialization. In the basket 3, the Israeli model, R&D is the key element here, less on infrastructure. These are some of the areas or some of the things that could be done in this space. From attracting foreign talent for talent purposes to more of patenting and IP supports on a national level. But these are some of the variables, some of the opportunities that lay forward that we can apply and deploy and employ on a national level. All of us collectively, for us to move the needle for Armenia. But here, a few more slides and I'll be done with my presentation. I want you to focus on some of the intricacies here. So for scenario 1, as you see, the biggest thing is infrastructure. And so the study that we did here, for the next 5 years, what would it be the requirement for Armenia to try to push itself from rising stars, from waking up nations to rising stars? So this is some of the findings, both on the strategy as well as cost. If you see on the infrastructure, scenario 1, about $1 billion investment, that's the Singaporean model. The Swedish model is about finances on research, and the Israeli model is heavily investment on research and development. We did the study for us as an organization. If we were to tackle what it would cost us as an entity, what are some of the risks for us to get this done, and looking at this cost-wise, scientific impact, return on the investment and risk. So we came out with basket 3. Best for economic impact, better return on investment and risk, focus on talent, R&D, and commercialization. And this is the Israel's scenario, another $310 million in investment for the next 5 years.
And then that helps us push ourselves from number 57 closer to being in top 20. These are some of the work that we're doing as an organization. In the talents, many of you know about the Unit 1991 that was launched, that studies, we train, and they do research on artificial intelligence within the military. Our Gun Solution Center that we've established with flagship pioneering Nubarafeyan's firm out of Boston, Massachusetts, that gave birth to Moderna. We have our Advanced STEM Research Grant, and I'll speak a little bit more about this in a second. But we have a number of other initiatives. We launched over 30 initiatives last 4 years, and we have another 17 in the pipeline for the 5th year, and this is 2022. It was a pivotal year for our foundation being the 5th year. And we'll speak a lot more about the opportunities that we have as an organization as the year progresses. So I'll speak about 3 of these programs in under 1 minute each, and we'll be done with this presentation. Unit 1991, we established this several years ago, but already had 4 batches. Heavy emphases on mathematics, machine learning, and deep learning. These are the courses that we teach 18-year-old or 17, 18-year-old high school students. Our advanced STEM, we give out up to $65,000 per year in research grants per team. Now we're actually doubling this to 125, and hopefully we'll have about 10 of them this year. We currently have 4, as you see. We've launched 2 in machine learning and biotech last year, or 2020, and then agriculture and neurosciences in 2021. Our Advanced Solutions Center, many of you know, one of our startups, Denovo, that came out from this venture builder. Now we're gearing up with the government to have larger number of explorations to generate more successes like Denovo and a fintech company that we've created. So this is in a nutshell what I wanted to share with you, what we're doing as a foundation. I really hope that this is a topic that becomes a serious topic for everyone in the audience, for the ministries, and we're in any way we can be involved, engaged, whatever resources we have, they're all yours. We're looking for collaboration in any aspects of talent creation, from education, research to commercialization. Thank you very much. Շնորհակալ ենք դոկտոր Օրուջյան, հուսով ենք արհեստական բանականության զարգացման գործում հիմնադրամը կշարունակի առաջատար եւ ակտիվ դիրքեր զբաղեցնել։ Ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք ԿԶՆ ազգային նորարարական կենտրոնի ղեկավար պարոն Տիգրան Ջարախյանին։ Շնորհակալ եմ։ Հարգելի մասնակիցներ, հյուրեր եւ կազմակերպիչներ, մենք շնորհակալ եմ հնարավորության համար համաժողովի կազմակերպման տեսանկյունից նկատելը, ինչպես նաեւ մեկ ամբողջ համայնք այստեղ հավաքելու եւ քննարկում կազմակերպելու համար։ Ես կփորձեմ ներկայացնել կան զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնի ընդհանուր նպատակները, այն ծրագրերը, որոնք առնչվում են կամ որոնք ներառում են արհեստական բանականության լուծումների կիրառում, ինչպես նաև փորձեմ ավելի ընդհանրացված կերպով վերլուծել այն օգուտը, որը մենք բերում ենք հանրային կառավարման համակարգում, ինչպես նաև մասնավոր սեկտորի հետ համագործակցության արդյունքում եւ ի վերջո կփորձենք նաև ներկայացնել այն մարտահրավերներն ու հնարավորությունները, որոնք մենք տեսնում ենք Հայաստանում արհեստական բանականության ներուժը հնարավորինս մեծ ծավալով կիրառելու համար։ Կան զարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը ստեղծվել է 2017 թվականին, արդեն ավելի քան 4 տարի գործում է Հայաստանում եւ հիմնադրվել է միավորված ազգերի կազմակերպության եւ կառավարության միասնական ջանքերով, հիմնական որպես մարտահրավեր ընդունելով արկա խնդիրների եւ դրանց լուծումների միջև արկա անջրպետը, որը գնալով աճում է եւ սա օրինաչափություն է ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, քանի որ խնդիրներն առավելապես դառնում են աստիճանաբար ավելի բարդ եւ ավելի կոմպլեքս եւ պահանջում են առավել սերտ համագործակցություն, մինչ այդ չհամագործակցված կամ գործընկերություն չհաստատած տարբեր գործընկերների միջև, որը իր հերթին պահանջում է բոլորովին այլ տեսակի կարողություն, որը թույլ պետք է տա ավելի բաց մտքով մոտենալ խնդիրներին, վերաբացահայտելով այն խնդիրները, որոնք մեզ թվում է տեղակայել դրանց մասին,
Փորձելով ավելի հարմարվել այն իրավիճակին, որում գտնվում ենք, այլ ոչ օտարվել այն իրավիճակից, որը մեզ դուր չի գալիս, փորձելով ստեղծել այն կարողությունը, որ ավելի ճկուն կառավարման մոդելներ կստեղծի եւ թույլ կտա կայացնել որոշումներ, որոնք առավել արդյունավետ են, քանի որ այն խնդիրները, որոնք ունենք, պահանջում են բոլորովին այլ մոտեցում, բոլորովին այլ մտածելակերպ եւ բոլորովին այլ դիտանկյուն խնդիրներին։ Սրանցից եկում են արդեն նոր լուծումների մշակման անհրաժեշտությունը, որը դարձյալ բոլորովին այլ մտածելակերպ է պահանջում։ Մեր կենտրոնի նպատակն էր առավելապես տարածել այն նորարարության մշակույթը, որը թույլ կտա եւ բացահայտել խնդիրները, եւ նաեւ մշակել այն լուծումները, որոնք կբերեն դեպի խնդիրների լուծմանը, եւ այսօրվա մեր գիտակցությամբ եւ ստեղծելով այն գիտակցությունը, որը թույլ կտա վաղվա մարտահրավերին դիմակայել։ Մասնավորապես երկու հիմնական ուղղություններով հանրային քաղաքականության մշակման եւ հանրային ծառայությունների մշակման եւ մատուցման ոլորտում դրսեւորելով այն վարքագիծը, որը մեզ կբերի առավել արդյունավետ որոշումների կայացման։ Մեր գործիքները 4-ն են հիմնականում, որոնք մենք օգտագործում ենք մեր աշխատանքի ընթացքում եւ դրանցից յուրաքանչյուրն ունի իր առանձին խնդիրների բույլը լուծման եւ ունի իր մոտեցումները, որոնցով մենք փորձում ենք փոխել այն մոտեցումները, այն կառավարման մշակույթը եւ որոշումների կայացման մշակույթը, որ մենք ունենք այսօր Հայաստանում։ Մասնավորապես դիզայն մտածելակերպը թույլ է տալիս, ինչպես նշեցի, ավելի բաց մտածել, ավելի լայնախոհ մոտենալ այն խնդիրներին, որոնք մենք ունենք այսօր, դրսևորել ստեղծարար մոտեցում խնդիրների բացահայտման գործում, ավելի շատ խոսել եւ շփվել մեր շահառուների եւ շահագրգիռ կողմերի հետ եւ դուրս բերել այն փաստերը, որոնք թույլ կտան մեզ հիմնավոր որոշումներ կայացնել։ Մյուսը օրինակ ունենք թվայնացում որպես գործիք եւ ծառայություն առաջարկում ենք հիմնականում ծառայությունների թվայնացման ոլորտում ենք կիրառում այն, ինչպես նաեւ կառավարության ներքին օպերացիոն աշխատանքի թվայնացման եւ ավտոմատացման համար։ Տվյալագիտություն, որի մասին այսօր կխոսենք, առավել հանգամանալից։ Այստեղ օգտագործում ենք արկա տվյալները, շատ տարբեր տվյալներ, հնարավորինս հասանելի տվյալներ, որոնց վերլուծության արդյունքում երկու հիմնական նպատակ ենք հետապնդում։ Մեկը դրանցից դուրս բերել այն տեղեկատվությունը, ինսայթները, այսպես ասված, որոնց շնորհիվ մենք մեր որոշումները կդարձնենք առավել արդյունավետ եւ ավտոմատացնելով այն գործառույթների մի մասը, որոնք հնարավորություն է տալիս մեր ունեցած տվյալների արկաբազմությունը, ինչպես նաեւ տեխնիկական, տեխնոլոգիական հնարավորությունը ժամանակակից աշխարհում ավտոմատացնել այդ գործառույթները։ Եվ արկաբանություն, որը խորքային առումով առնչվում է դիզայն մտածելակերպի հետ, որովհետեւ դարձյալ էմպաթիայի եւ ստեղծագործական մոտեցման կիրառման մասին է, սակայն մյուս կողմից նաեւ հասկանալու մարդուն այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Մարդու կենսաբանությունը, հոգեբանությունը, նյարդաբանությունը եւ որոշումների կայացման մեխանիզմը մարդու մոտ այնպիսին, ինչպիսին գոյություն ունի, այլ ոչ այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք, որպես այդ մարդը լինի։ Եվ ապա մենք կարողանում ենք վարքագիծը, որը մենք հասկանում ենք ինչի արդյունքում է ձևավորվել անբարենպաստ վարքագիծ, ինքն իր համար կարողանում ենք փոխել այդ վարքագիծը դեպի այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք որ լինի, ինչպիսին իրեն համար կլինի ամենաբարենպաստը։ Ինչպես նշեցի, արդեն 4 տարի է գոյություն ունի կանոնազարգացման նպատակների ազգային նորարարական կենտրոնը, արդեն 13 ոլորտում իրականացվել են ավելի քան 20 ծրագրեր եւ հիմնական երկու ուղղությամբ քաղաքականություն եւ ծառայություններ։ Ոլորտները կարող եք տեսնել ձեր էկրանին, արդեն մեր համագործակից գործընկեր կառույցները ընդգրկում են գրեթե բոլոր նախարարությունները, բացի արտաքին գործերի նախարարությունից, որոնք հիմնականում չեն առնչվում սոցիալական խնդիրների լուծմանը, մյուս բոլոր նախարարությունների հետ այս կամ այն չափով արդեն ունենք գործընկերության որոշակի շրջանակ, որոշների հետ առավել խորը, մյուսների հետ վերխորացման պոտենցիալ ունեցող։ Տվյալագիտության ոլորտում արդեն իրականացվել է 4 ծրագիր, եւս 5 ծրագիր ունենք արդեն ընթացիկ։ Լաբը, նորարարական կենտրոնը ունի աճման մեծ միտում եւ վերջին տարիների ընթացքում մենք կարելի ասել նույնիսկ ոչ թե տոկոսներով, այլ անգամներով կարողանում ենք աճել եւ ներքին կարողությունների տեսանկյունից եւ ծրագրերի եւ այն ռեսուրսների, որոնք կարողանում ենք գեներացնել եւ մեզ համար եւ նաեւ կառավարության մեր գործընկերների համար։ Առաջին ծրագիրը, որ կուզենամ ներկայացնել, Edutu ծրագիրը, որի արդյունքում ստեղծվեց արհեստական բանականության կիրառման գործիք, որի հիմնական նպատակն էր վերլուծել եւ ցույց տալ աշխատանքի
շուկայի առաջարկի եւ պահանջարկի միջև արկա բացը։ Եվ նաեւ մանրամասնորեն ցույց տալ, թե բացը ինչի հետևանք է եւ ինչով կարող են լուծնել։ Այստեղ մանրամասն պրեզենտացիան չմարում կարող եք կայքում մանրամասն հետազոտել, որը հիմնված է առցանց հայտարարությունների ներբեռնման, դրանց վերլուծության եւ արդյունքների վիզուալիզացիայի վրա, մասնավորապես կարող եք տեսնել որ մասնագիտության ինչպիսի սկիլեր հմտություններ պահանջող ամենապահանջված մասնագիտությունները, որոնք են ինչպիսի աճի կամ նվազման միտում ունեն դրանք եւ կարող եք համեմատել նույնիսկ մասնագիտությունները, հմտությունները եւ դրանց ինդուստրիան, թե որտեղ են դրանք դրսևորվում, աշխարհագրական իրենց բաժանում եւ այլն։ Այսինքն ստեղծեցինք մի գործիք, որը թույլ է տալիս մի քանի նախարարության միաժամանակ տեղեկանալ աշխատանքի շուկայում արտապահանջարկի մասին, ինչպես նաև աշխատանք տանել առաջարկը ձևավորող այն հաստատությունների հետ, որտեղ այն պետք է ձևավորվի այն կադրերի առաջարկը, որոնք համապատասխանում են այս պահանջարկին, որտեղ խնդիրներից մեկը ինչի համար մենք ստեղծեցինք այս գործիքը, այդ անհամապատասխանության մասին տեղեկատվության պակասներ։ Մյուսը մոտավորապես նույն մոդելով ստեղծված կայք է գործիք travelinsights.am, որը դարձյալ օգտագործում է հանրային հասանելի տեղեկատվությունը Հայաստանի մասին զբոսաշրջիկների գրած կարծիքները եւ դրանք դարձյալ կլասիֆիկացվում են, դասակարգվում են եւ վերլուծության են ենթարկվում, ներկայացնելով այն թե ինչից են դժգոհ զբոսաշրջիկները Հայաստանում, հենց զբոսաշրջիկների առաջին դեմքից ստացված տեղեկատվության հիման վրա եւ ինչից են գոհ։ Բնականաբար այն ինչից դժգոհ են կազմում է արդեն գործողությունների ծրագրի հիմքը, ինչից գոհ են զբոսաշրջիկները, վերածվում է մարքեթինգային քաղաքականության համար հավելյալ փաստային տվյալի։ Կայուն զարգացման նպատակները, որի նաև արագացված իրականացման միտված է մեր կազմակերպությունը, շատ դժվար բավական լայն ծավալ է ընդգրկում, համընդգրկում է եւ ունի բավականաչափ խորություն, որպեսզի կարողանանք հետևել ինչպիսի արդյունքներ են գրանցում որպես ընդհանուր պետություն նպատակներին հասնելու տեսանկյունից։ Եվ այստեղ ամենամեծ խնդիրը, որին բախվում է միջազգային հանրությունը, բոլոր պետությունները տվյալների առկայությունն է։ Ստեղծվել է գործիք, որը թույլ է տալիս հավելյալ նորարարական գործիքների կիրառմամբ, նոր աղբյուրների ներգրավմամբ դատել որքանով օրինակ թափանցիկ կամ հաշվետվողական է հանրային կառավարման ոլորտը իր քաղաքացիների նկատմամբ։ Օգտագործվել են օրինակ իդրավցի եւ ֆեյսբուքյան էջերի գրառումների վերլուծությունը, որը շարունակական է եւ շարունակում է real time, կենթանի ժամանակում է իրականացում վերլուծությունը։ Եվ AI for Malbri ծրագիր, որը թույլ է տալիս ավտոմատացնել քաղաքացիների կողմից կառավարության ուղղված նամակների դասակարգումը։ Մասնավորապես խոսքը գնում այն աշխատանքի մասին, որը կատարում են ընդհանուր բաժնի մասնագետները, կարդալով բոլոր նամակները եւ դասակարգելով դրանք ըստ հասցեատերերի։ Այժմ արդեն տեստավորման փուլում է այն լուծումը, որը թույլ է տալիս ավտոմատացնել ամբողջ գործընթացը եւ ի սկզբանե նամակը ստանալուց ընդամենը 1 վայրկյան հետո կարողանում է առաջարկել այն բաժինը, որտեղ պետք է տվյալ նամակը հասցեագրվի։ Եվ կարող եք էկրանին տեսնել, թե որքան ժամանակ է խնայում եւ ինչքան ավելի արդյունավետ է դառնում աստիճանաբար եւ նոր սկսեցինք մոտ 40% արդյունավետություն ուներ ճշգրտության տոկոս, այժմ արդեն ունի առավել քան 80% ճշգրտություն եւ տվյալների քանակի ավելացման եւ մոդելի ճշգրտության ավելացման արդյունքում եւ նոր ծրագրերից մեկը, որը արդեն սկսել մեկնարկել է ոստիկանության, տարածքային կառավարման նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ կվերլուծի արկա տվյալները ադմինիստրատիվ բազաներում կառավարության, ինչպես նաեւ նոր ստացվող տվյալները եւ տեսախցիկներից եւ արդեն ունեցած տվյալների համադրմամբ կարողանանք հայտնաբերել այն սերկետերը, որտեղ ամենահաճախն են տեղի ունենում պատահարներ, ամենամահացու եւ վնասաբեր ելքով պատահարներն են տեղի ունենում, որը թույլ կտա արդեն ավելի փաստահեն որոշումներ կայացնել եւ ճանապարհի ենթակառուցվածքի, եւ կահավորման, եւ քաղաքացիների հետ շփման, եւ վարկաբանական մեսիջների նրանց վարկագծի փոփոխության տեսանկյունից, ինչպես նաեւ մեքենաների եւ տարբեր տեսակի մեքենաների արդեն շատ ավելի փաստական տվյալներով զինված անվտանգություն ապահովելու տեսանկյունից։ Այսքանը կուզենայի ներկայացնել ընդհանուր ծրագրերից Եվ ևս մի քանի
ընդհանրապես անդրադարձ կատարեմ ավելի ընդհանրացնելով թե ինչ ենք բերում կանոնադրական նպատակների ազգային նորարարական կենտրոնով մեր հանրային կառավարման ոլորտում, մասնավորապես օգտագործում ենք ամենատարբեր տվյալներ եւ հանրային հասանելիություն ունեցող տվյալներ եւ մասնավոր հատված ստացվող տվյալներ, որ արդեն պետական շտամներում եւ ռեգիստրներում առկա տվյալներ։ Ստեղծում են գործիքներ, որոնք կիրառվում են Հայաստանում եւ լուծում են խնդիրներ, հայաստանյան խնդիրներ, բարելավելով մեր քաղաքացիների կյանքը։ Ստեղծում ենք նախադրյալներ հեռանկարային զարգացման համար։ Օրինակ ներդրվում են միջոցներ այնպիսի ոլորտներում, որոնք թույլ են տալիս ոչ միայն մեր ծրագրերն իրականացնել արդյունավետ եւ ոչ միայն այն շահառու կազմակերպությունները, որոնց հետ աշխատում ենք, այլ նաեւ թույլ են տալիս հետագայում նաեւ մասնավոր հատվածին օգտագործել այդ գործիքները, քանի որ դրանք բաց հասանելիությամբ են դրված, օրինակ հայերեն լեզվի թոքների թրիչքային ձևով զարգացումը Հայաստանում, որից որ տեղադրված է թագուր եւ կարող են օգտագործել համայնքի ցանկացած ներկայացուցիչ։ Եվ շատ կարևոր մի բան, որը կուզենայի հատկապես նշել, պատվերի ձևակերպումը, պահանջի առաջացումը հանրային կառավարման սեկտորում, որը առավել կարևոր նախապայման եւ նախադրյալ է ոլորտի զարգացման համար։ Դրան զուգահեռ իհարկե մենք կարող ենք տեսնել հաջորդ սլայդում, սակայն ժամանակը չի բավարարի, որպեսզի առավել հանգամանալից դրանց անդրադառնանք, համայնքի զարգացումը, համայնքի ձևավորումը, կարողությունների զարգացումը, դրանք պետք է ուղեկցվեն պահանջի ձևավորման եւ պահանջի ձևակերպման հանրային կառավարման սեկտորի կողմից, որից կարողանում է օգտվել նաեւ մասնավոր հատվածը եւ որին կարողանում է բավարարել մասնավոր հատվածը։ Եվ սա աշխատանք է շարունակական եւ երկարատև աշխատանք է, որի ուղղությամբ նաեւ մենք աշխատում ենք կառավարության հետ։ Նաեւ օգնում ենք ստեղծել խնդիրներ, ինչպես նշեցի, հնարավորությունները բավականին շատ են նաև այն հնարավորությունները, որոնք թույլ են տալիս զարգացնել հայաստան բանականության ներուժը Հայաստանում, դրանք ոչ մասնավոր հատվածում կտակված կարողություններ են, որոնք հսկայական են եւ այսինքն Հայաստանի մասշտաբով այլևս կարող ենք ասել բավական մեծ են, շատ մեծ տեղ ունեն աճելու, սակայն արդեն կարող են բավարար համարել ավելի թրիչքային մակարդակի աճի համար։ Ինստիտուցիոնալ մեկնարկային պայմաններ ունենք եւ նաեւ նշվեց առանձին նախարարություն ունենալու առավելությունը, սակայն մյուս կողմից կարծում եմ, որ շատ ավելի մեծ քայլեր կարող ենք կիրառել այս ուղղությամբ։ Հատվածանան ստեղծված, բայց արդեն արկա ենթակառուցվածք, որի վրա կարող ենք կառուցել։ Եվ հանրային կառավարման ոլորտում արդեն ակնհայտորեն մենք ունենք չեմպիոն կառույցներ, որոնք օգտագործում են արհեստական բանականության տարբեր լուծումներ, խնդիրներ լուծելու համար, մասնավորապես եւ պետեկամուտների կոմիտեն եւ ոստիկանությունը շատ ինտենսիվ օգտագործում են դրանք եւ ստեղծելով նոր կարողություններ եւ ստեղծելով լուծումներ, արդեն որոնք կիրառվում են դրանք։ Մարտահրավերների մասին շատ չնայական դառնալ, դրանց մասին ընդհանուր խոսվեց նաեւ իմ խոսքում, նշվեց իմ խոսքում, սակայն էկոհամակարգի մոտեցումը այն կարևոր նախադրյալներից է, որը կարծում եմ ամբողջ համայնքով կարողանանք միասին ձևավորել, որտեղ սա միայն կառավարության անելիքը չէ եւ որքան էլ կառավարությունը առաջնորդության, քաղաքականության մշակման եւ դրանց գերակայության հաղորդման գլխավոր պատասխանատուն է։ Սակայն մյուս կողմից պահանջում են ինչ իրատեսչական եւ տարբեր կողմերի մասնակցություն, որպեսզի կարողանանք այնպիսի նորարարություն, ինչպիսին վերաբերում է արհեստական բանականությանը, ամբողջական ներուժով օգտագործել։ Բոլորս սիրում ենք նորարարություն, բայց շատ քիչերն են ցանկանում փոխվել։ Սա այն պարադոքսներից մեկն է, որը բնորոշում է այսօր նորարարության կիրառումը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Մեր խնդիրն է փոխվել ինքնինքներս մեզ եւ ապա պահանջել փոխվել դիմացիներից, անելով դա փոխհամագործակցային մշակույթում։ Մյուս խնդիրներից կարող ենք խոսել արդեն պանելային քննարկման ժամանակ, որը կհետևի պրեզենտացիաների։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Ջորոփյան, կգնա ազգային նորարարական կենտրոնը պետության եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի արդյունավետ օրինակներից է։ Կարևոր է, որ ձեր կառույցի միջոցով պետությունը քայլեր է ձեռնարկում նաեւ արհեստական բանականության զարգացման ուղղությամբ։ Այժմ ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում են Երևան-N գիտակրթական հիմնադրամի տնօրեն պարոն Հրանտ Խաչատրյանին։ Ողջունում եմ բոլորին։ Շնորհակալություն այս միջոցառման կազմակերպման եւ հրավերի համար։ Ես փորձեմ 10 րոպեում ներկայացնել, թե ինչ է կատարվում արհեստական բանականության ոլորտում Հայաստանում։ Ուրեմն ընդհանուր սխեման
թե ինչպես են արհեստական բանականության կամ ցանկացած այլ ոլորտում ստեղծվող գիտելիքը հասնում եւ նպաստում մարդկանց կյանքի որակի բարձրացմանը, շատ տարբեր ճանապարհներ կան, բայց բարձրության համար այսպիսի սխեմա որդեգրեմ չես զեկույցի համար, որ գիտական կենտրոններում կատարվում են գիտական երազողություններ եւ ստեղծվում են նոր գիտելիք, այդ գիտելիքը հետագայում մշակվում, հարմարեցվում, ավելի մանկավարժական տեսք է ստանում ու հնարավոր է լինում դասավանդել մեծ թվով մարդկանց։ Այդ մարդիկ այդ գիտելիքը ստանալով դառնում են մասնագետներ եւ գնում են ինդուստրիա, որտեղ սկսում են ստեղծել պրոդուկտներ, ստեղծել արտադրանք, որը արդեն հասնում է հասարակության լայն շերտերին եւ կիրառվում է մարդկանց կողմից։ Եվ հիմա տեսնենք Հայաստանում, որ этаպում ինչ է կատարվում, սկսեմ ինդուստրիայից։ Այսօր Հայաստանում գործում են ավելի քան 30 ընկերություններ, որոնք ստեղծում են պրոդուկտներ, կիրառելով արհեստական բանականության մեթոդները տարբեր խորությամբ եւ տարբեր ձևաչափով։ Այս ընկերությունները աշխատում են ամենատարբեր ոլորտներում՝ ֆինանսական, առողջապահական եւ այլն։ Կան եւս 10 առնվազն ընկերություններ, որոնք ունեն գիտելիքներ արհեստական բանականության ոլորտում եւ մատուցում են ծառայություններ այս ուղղությամբ, մասնավորապես այստեղ վերջին ամիսներին հետաքրքիր երևույթ տեղի ունեցավ այդպիսի ընկերություններից մեկը Deepcraft-ը, որը ծառայություններ էր մատուցում նախորդ ցուցակի ընկերություններից մեկին, Pixart-ին, ձեռք բերվեց Pixart-ի կողմից, Pixart-ը ուղղակի առավ այդ թիմը։ Այստեղ հարց է առաջանում, թե այս բոլոր ընկերությունների ստեղծած արտադրանքը արդյոք հասնում է Հայաստանի բնակչությանը եւ պատասխանն է, որ հիմնականում ոչ։ Մեր գնահատականով առնվազն 95%-ը Հայաստանում ստեղծված արտադրանքի արհեստական բանականության միջոցով գլոբալ շուկային է թիրախավորում եւ որևէ առանձնահատուկ թիրախավորում չունի Հայաստանի համար, Հայաստանի սպეციფიկ չեն պրոդուկտները եւ շատ դեպքերում հայերեն նովել չեն եւ այդ մնացած 5%-ի մասին բացառության կարգով կարող ենք նշել, որի ամենամեծ կոմպոնենտը պարոն Ջորոքյանը նախորդ զեկույցում ներկայացրեց, հենց իրենց ֆոնդն է դա անում, եւ կան մի քանի այլ իրադարձություններ բանկերում, տելեկոմում եւ որոշ ընկերությունների համար մասնավոր պատվերների ձևաչափով։ Բայց ընդհանուր առմամբ Հայաստանում ստեղծված արտադրանքի ճնշող մեծամասնությունը Հայաստանի չի ծառայում։ Հայաստանի խնդիրների համար կամ Հայաստանի բնակչությանը սպասարկելու համար պակասող բաղադրիչներից մեկը հայրենի հետ կապված տվյալների շտեմարաններն են, որի մասին նորից նախորդ զեկույցում կարճ նշվեց։ Այս ուղղությամբ որոշակի աշխատանք արվել է ու այստեղ նույնպես ուզում եմ հատուկ նշել ազգային արագացման հանրային նախաձեռնություն կոչվող նախագիծը, որի շրջանակներում հսկայական ծավալի հայերեն տեքստի վաղուց ինֆորմացիա է հավաքվել եւ նշվել, կան նաև այլ տվյալներ հիմնականում տեքստի հետ կապված, որոնք հնարավորություն տալիս որոշակի աշխատանք անել նաև հայերենի համար։ Կամ կրթությանը, կրթության ոլորտում իրավիճակը հետևյալն է, վերջին տարիներին շատ կրթական կենտրոններ հասկացան այս ոլորտի պահանջարկի աճը եւ սկսեցին մասնագիտական դասընթացներ ձևավորել, մասնավորապես ԵՊՀ-ում, Սլավոնականում եւ Ֆրանսիական համալսարանում կան հատուկ մագիստրոսական ծրագրեր այս ուղղության համար, արդեն կան նաև բակալավրիատի ծրագրեր, նույնիսկ մի քանիսը ԵՊՀ-ում, որոնք նոր են սկսել, դրա մասին պարոն նախարարը ասաց քիչ առաջ, կան նաև առանձին կուրսեր եղած ծրագրերի մեջ, մասնավորապես ամերիկյան համալսարանում շատ վաղուց կա մեքենայական ուսումնական դասընթաց համակարգչային գիտությունների ծրագրում եւ իրական ասպիրանտական ծրագրեր ուղղակի չկան, հիմնականում լավ ղեկավարների բացակայության պատճառով։ Համալսարանական աշխարհից դուրս եւս բավական ակտիվ իրավիճակ է, Armenian Code Academy 2017 թվականից ամեն տարի անում է բավական լայնամասշտաբ մեքենայական ուսուցման դասընթացներ։ Ֆաստի կողմից 1991-ի ծրագրի շրջանակներում Արնորոջյանը արդեն ասաց, ընդ որում այստեղ հատուկ շնորհակալություն այդ դասընթացի վիդեոները հրապարակելու համար, արդեն դրանք հասանելի են բոլորին։ Շատ այլ ընկերություններ չթվարկեմ կազմակերպում են բազմաթիվ փոքր կուրսեր, bootcamp-եր, տարբեր ձևաչափերով, Թումոլաբզը ունի հետաքրքիր նախագծեր, որոնց շրջանակներում եւս ուսանողները կարողանում են ծանոթանալ այս տեխնոլոգիաների հետ, եւ վերջերս եւս մեկ անվճար վիդեո դասընթաց է սկսվել YouTube-ում։ Ընդհանուր առմամբ
այս ամենի արդյունքում ձևավորվել է որոշակի համայնք, կան on-line հարցակներում գործող խմբեր, որտեղ 1000-ից ավել մարդիկ կան, եւ հետաքրքիր է, որ անցած տարի կազմակերպվեց Data-Fest Երևան կոնֆերանսը, որը փորձեց հավաքել ոլորտում աշխատող մասնագետներին եւ ավելի քան 400 գրանցված մասնագետ եղավ։ Այս համայնքները քիչ թե շատ ակտիվ գործում են եւ հնարավորություն է ստեղծում նորեկներին հարցոպատասխանի ֆորմատով նոր գիտելիք ձեռք բերել նաեւ համայնքի մյուս անդամներից։ Վերջում ուզում եմ խոսել գիտության մասին, այս շղթայի ամենաձախ սկզբնական օղակը։ Այստեղ երևի ամենավատ վիճակն է համեմատած մյուս ոլորտների հետ։ Ես այս սլայդում հավաքել եմ վերջին տարիներին Հայաստանից տպագրված մեքենայական ուսուցման ոլորտի գիտական աշխատանքները, որոնք տպագրվել են լավագույն ամսագրերում ոլորտի, դրանք ընդամենը 6-ն են, որոնց կեսը այս կամ այն չափով կապված են Երևանանի մեր խմբի հետ։ Համեմատության համար ասեմ, որ մեր գործընկերներից հրայրը, ով 4-րդ կուրսի ասպիրանտ է Հարավային Կալիֆոռնիայի համալսարանում, ինքը ևս ունի մոտավորապես նույնքան հոդված, ինչքան արտադրել է ամբողջ Հայաստանը վերջին տարիներին։ Այս ուղղությամբ իրավիճակը շտկելու հետ կապված մի քանի քայլեր են կատարվում, որոնց վրա ուզում ձեր ուշադրություն հրավիրել։ Գիտության կոմիտեն 20 թվականից սկսեց գրանտեր հենց արհեստական բանականության ուղղությամբ, որը կարծում եմ շատ ճիշտ քայլ է, սակայն դրա բյուջեն, որքան էլ բավարարում է քիչ թե շատ աշխատող խմբերին Հայաստանում ֆինանսավորելու համար, բավարար չէ այդ խմբերը մեծացնելու եւ հատկապես արտասահմանից նոր մարդիկ բերելու համար։ Ֆաստը advanced ծրագրի մասին խոսվեց արդեն, սա ևս շատ ճիշտ ձևաչափ է, որը սակայն էլի ունի բյուջեի խնդիրներ, այս բյուջեով նորից հնարավոր չի կամ գրեթե հնարավոր չի մեծ քանակի մասնագետներ բերել դրսից։ Մենք Երևանում նորից շարունակում ենք հենց այս տարի արդեն 3 նոր ուղղությամբ սկսում ենք դրսի ղեկավարներին կապել Հայաստանում աշխատող ուսանողների հետ, մենք ուսանողներին վերցնում ենք աշխատանքի, աշխատավարձ ենք տալիս եւ հնարավորություն ենք տալիս լրիվ դրույքով աշխատել արտասահմանում ղեկավարի հետ։ X-արտը ամերիկյան համալսարանում է ելավ, ստեղծեց, Կրիսպը հայտարարեց, որ ԵՊՀ-ում նմանատիպ մի բան կստեղծի, սրանք դրական զարգացումներ են, բայց չափազանց դանդաղ։ Լուծումների մասին, որ առաջարկում եմ եւ հրավիրում եմ քննարկման, համեմատաբար պարզ լուծումը հետեւյալն է, որ բոլոր Հայաստանում գործող բուհերը եւ գիտական կազմակերպությունները թիրախավորեն եւ անհատապես կապվեն մեր այն հայրենակիցների հետ, որոնք աշխարհի տարբեր երկրներում աշխատում են այս ուղղությամբ եւ նրանց հրավերներ անեն, աշխատանքի առաջարկներ անեն եւ փորձեն այդ մարդկանց ներգրավել։ Կարծում եմ սա չափազանց կարևոր եւ ինչ որ առումով իրատեսական հնարավորություն է այս մարդկանց մի մասը գուցե եւ դեմ չեն լինի իրենց կարիերայի հաջորդ փուլերը անցկացնել Հայաստանում լավ հնարավորության դեպքում եւ այստեղ պետք է իրոք անհատական մակարդակով կոնտակտ։ Այս ուղղությամբ կարևոր է ասել, որ շուտով գիտության կոմիտեն նախատեսում է վերաբնակեցման դրամաշնորհ տրամադրել այն գիտնականներին, որոնք փորձում են կամ ցանկություն ունեն տեղափոխվել Հայաստան, ու կարծում եմ, որ մեր բուհերը եւ այլ կառույցները կարող են այդ գրանտին ի հավելումը իրենց առաջարկները անել եւ նորից ակտիվորեն աշխատել այս մարդկանց հետ, ոչ թե ուղղակի հայտարարություն դնել ինչ-որ կայքում, այլ անձամբ կապվել եւ փորձել հասկանալ, թե ինչ է պակասում, որ այս մարդիկ տեղափոխվեն Հայաստան եւ իրենց թիմերը հավաքեն։ Էլ ավելի համապարփակ եւ խորը լուծում կարող է լինել ուղղակի լուրջ գիտական ինստիտուտի ստեղծումը, որը նույնպես կարելի է կազմակերպել այլ երկրներում գործող հայազգի պրոֆեսորների օգնությամբ։ Սա ավելի մեծ բյուջեներ է պահանջում, մեր հաշվարկով տարեկան $2.5 միլիոն բյուջեով հնարավոր է կազմակերպել 4-5 պրոֆեսորի եւ դրանց համապատասխան պոստդոկների եւ ասպիրանտների նորմալ աշխատանքը Հայաստանում եւ սա այսպեսի խոստում է, այսպես ասած, այսպեսի բյուջեի խոստում, եթե մենք կարողանանք հաղորդել մեր
այլ երկրներում աշխատող գործընկերներին, դրա շուրջ հնարավոր կլինի շատ մեծ քանակի որակյալ մարդկային ռեսուրս հավաքել։ Այսքանը, շնորհակալություն, եթե վերջին երկու ուղղություններով կան մտքեր այսօր եւ ապագայում պատրաստ եմ քննարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք պարոն Խաչատրյան, հետաքրքիր առաջարկների եւ ներկայացման համար։ Հուսով ենք, որ դուք նույնպես կմիանաք համաժողովի արդյունքում ձևավորված կայուն զարգացման շրջանակին։ Այժմ ելույթի եւ ներկայացման համար խոսքը սիրով փոխանցում ենք Թումոստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի զարգացման գծով տնօրեն պարոն Բեկոր Փոփեսյանին։ Today I'm going to present some illustrative example, I could say, that drives the point about what kind of planning process, what kind of strategic approach to planning in this field would be appropriate for Armenia. In recent years, in the last 2 years, there is a new emerging phenomenon in machine learning, which is the rise of these massive models, which are general purpose and which are trained on much larger data sets than previously. And I apologize if my talk will be a little technical, but I think the specificity will illustrate the point of what I'm trying to refer to when I say dynamic, agile, different kind of strategic planning. This is an example of a text produced by GPT-3, an OpenAI machine learning model, in the summer of 2020, I think. And it's a text which is started off by a title, a date, and an author name, and the word "it." And then the AI basically composes 6 pages of text to follow, which is very coherent, funny even, and sophisticated. This is something that all of us in the field, who work in the field, who follow the field, would not have imagined possible even 3-4 years ago. The same model can be applied to images and can produce these kinds of images just with the prompt of, a snail that has the texture of a heart or something like that. And this is without any cheating, if you will. This is pure machine learning processes, general purpose, based on learning from massive data sets. Perhaps more interestingly, given a prompt such as draw a snowstorm on a black background, the same team has produced an ML that produces a computer program automatically, a very clean, well-written one, that gives this result. All of this is not trivial. It's not just another example of ML. It's a testament to how fast the field is moving. And that speed of movement, which even surpasses other previously kind of fast-moving technology fields, gives room for pause. A number of firms, large ones, are working on producing such models. GPT-3 is one of the best-known ones. NVIDIA has its own. There are some Chinese companies, Microsoft. All of them are competing in this space. But what's very important is to realize that this is an extremely high-resource, high-compute, massive data set area, which means that it's not accessible to most of us, to most countries, to most institutions, to universities. It's an expensive area. It's very fast-moving. The rate of growth, this is an exponential, logarithmic chart of exponential growth of the size of data sets that are being used even surpasses the growth of the fastest performing GPUs, so the hardware. The hardware is growing even slower than the rate at which these machines want to consume it. This led the Stanford University, in what I think was a bit of a panic about a year ago, to start a new foundation. They called it the Foundation Models, Center for Research on Foundation Models. And by foundation models, they refer to this new type of machine learning trend, if you will, or resources. And
as this quote indicates, they worry that this will become inaccessible even to universities. Again, by saying all this, I want to illustrate the fact that any planning that is done, any kind of conferences that happen around these topics need to be very attentive to these developments. There will be more of them in the years to come, there's no doubt, and to position oneself strategically with respect to this. I want to contrast the big data approach to a much lighter, nimble approach, which is also very competitive. Sometimes done with zero data to begin with, and then gets better over time as more data is provided. It's a very nice example, and again, I apologize if it's a bit technical, but I think it will be interesting, is in an area having to do with helping students learn computer programming. For a long time, researchers have tried to take these massive data sets of the behavior of students, the code students write as they learn programming, and try to use machine learning to help them, guide them from partially correct solutions to better solutions in order for them to learn faster and better. A team, a multidisciplinary team in the universities in the US came up with a novel approach which doesn't rely on massive data, which gave much better results. And this is typical in many areas in ML, where you get better results with small data sets rather than the massive ones, but in very specific areas. So in this case, the trick was to use expert knowledge to map out potential pathways, the black lines you see here, from one partial solution to another partial solution, and eventually to the main solution. This infographic illustrates how many students were able to reach the final solution, the green, and what paths they followed. And the machine learning was applied not to the code the students were writing, but to the paths they were following. And so a lot of expertise was built in from the beginning, but the machine learning was super efficient with very little data as a consequence. The reason I bring up that example, contrasting it with the big data example, is that people like us in countries like Armenia have choices. And for example, one way to frame it a bit crudely is to say between working on foundation models, big data sets, which is an option, but it's an expensive one, a risky one, to working in specific domains within narrow areas. It is a choice every startup and every policymaker, every institution should be facing and continuously updating. At the same time, on the other axis, the vertical axis, I'm proposing a dichotomy between off-the-shelf solutions, so using existing machine learning technologies to implement in a specific domain, for example, I'll give examples in a second actually, or creating your own, if you will, from scratch. And so one player called Hugging Face is an entity which is actually trying, a small entity, actually trying to build massively large data sets competing with the GTP3s and other foundation models. And they are located in that corner of my kind of quadrants. Contrasting to that, GitHub is using these foundation models, which it hasn't built itself, in order to build a programming assistant, a coding assistant. So they're capitalizing on off-the-shelf solutions to build their own value-added layer on top of it. Garuntech is a local startup that came out of Tuma Labs, which is using a very traditional approach of using off-the-shelf ML to apply to a very specific domain, which is diagnosing plant illnesses. And that's an example that we see a lot in Armenia. Not exclusively, but it's a predominant model. And then, for me, one of the most interesting is Duolingo, which actually puts a lot of effort in understanding how language acquisition works. It's a language learning program. It uses machine learning in the context of a theory about learning language, which makes it super effective, a little bit like the model I showed you on learning to code, for example. In my opinion, or let's put it this way, as a potential challenge, let's put forward the proposition that maybe at this point, if I were an Armenian policymaker or a startup, I might look at these two quadrants. One where I'm using the latest available technologies to add a value layer without inventing new technology, and the other where I'm
kind of at the expert smart AI quadrant where we're creating a lot of technology without reliance on expensive data. I want to relate this very quickly to what an entity like Tumo, for example, is doing in light of this kind of information. Some of you know that Tumo has recently branched off to have offerings in design and technology for university age and some recent graduates, recent professionals. And I'll give two examples of Tumo itself, the teenager program, and the Tumo Labs program. So at Tumo, for many years now, we've been doing multiple machine learning workshops for teenagers. They range from automatic kind of character recognition on Armenian manuscripts from the Modern Ataran using machine learning to signal processing, using machine learning to sarcasm detection on text, etc. Very sophisticated stuff.